Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի միջև տեղի ունեցել առանձնազրույց անցկացվել են նաեւ հայ-վրացական բարձր մակարդակի բանակցությունները։ Փաշինյանը եւ Ղարիբաշվիլին քննարկել են երկկողմ հարաբերությունների զարգացման օրակարգային, քաղաքական, տնտեսական, առողջապահական, մշակութային եւ հումանիտար ոլորտներին առնչվող հարցեր։ Անդրադարձ է կատարվել նաեւ տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հայտարարել է, որ Հայաստանը պաշտոնապես պետք է հրապարակի գերիների թիվը ըստ պաշտպանի դա հնարավորություն կտայել ավելի ուժեղացնել դիրքորոշումները Երևարված յուրաքանչյուր զինվորի և քաղաքացիական անձի կյանքի համար ադրբեջանական իշխանությունների պատասխանատվությունն էլ ավելի մեծացնել և հնարավորություն կտա մեծացնել նաև ճնշումը միջազգային կառույցների նկատմամբ։ Իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը հայտնել է, որ գերիների խնդիրներից զատ կյանքի իրավունքի խախտման դեպքերով այս պահին ներկայացրել են 38 գանգատ, սակայն ուսումնասիրում են մի քանի տասնյակ այլ գործեր, ունեն նախնական փաստեր, որ սպանվել են նաև այլ գերեվարված անձինք։ Պատերազմում զոհվել է Արցախի Հանրապետությունից 742 զինծառայող և 80 քաղաքացիական անձ, այս մասին հայտնել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը։ Նա կոչ է արել չտարանջատել զոհված զինծառայողը Արցախից է, թե Հայաստանից։ Նրա խոսքով այս պահին 65 անհետ կորած Արցախցի կա, որոնցից 45-ը զինծառայող, 20-ը քաղաքացիական անձ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանն անդրադարձել է նաև Արցախում ջրամատակարարման խնդիրներին, նրա խոսքով դրանք կապված են աննախադեպ տաք եղանակի հետ, իսկ Ստեփանակերտում ըստ պաշտպանի խնդիրը հստացել է նաև այն պատճառով, որ նախապատերազմյան շրջանի համեմատ քաղաքի բնակչությունը աճել է մոտ 13-ից 15,000-ով, երբ այնտեղ են տեղափոխվել Հադրութի և Շուշիի շրջանների փախստականները։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ներկայացրել է նախագիծ, որով առաջարկում է պետական աջակցություն տրամադրել 2020 թվականի ռազմական գործողությունների հետևանքով Արցախի Քաշաթաղի շրջանից տեղահանված շուրջ 950 ընտանիքի 3600 անձի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշումներով Արմեն Նազարյանն ու Արտակ Ջումայանը նշանակվել են առողջապահության նախարարի տեղակալներ։ Զորավարժության ժամանակ զոհվել է Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարար բանակի գեներալ Եվգենի Զինիչևը։ Վերջինս Արկտիկայում անցկացված վարժանքի ժամանակ փորձել է փրկել կինոռեժիսոր Ալեքսանդր Մելնիկին, որն ընկել է ժայռի վրայից։ Օգնության համար նրա հետևից ցատկած նախարարը բախվել է ժայռի դուրս ցցված հատվածին։ Նախարարն ու ռեժիսորը մահացել են ուղղաթիռի մեջ հիվանդանոց տեղափոխվելիս։